Դու խաղում ես, ինքը կոտեղը հետո անդրում ես YouTube-ը ակցում։ Փող աշխատելու լավ ձև է։ Դիկո մոբիզենով բան արա, իր YouTube-ի կանալին բացի։ Ուղարկի ես ավելի շատ ամերիկական խաղեր խաղամ ու ձեն չանեմ, չէ հայկականները փոշել այդ չեմ հավատում։
Finish him. KO. Mari dar pshika. Հետո էլ ինձ են ասում փշացրել է երաշարվարին։ Finish him. Fatality. Headshot. Headshot. Gym. KO. Player one, choose. Of. Ha